Աշնանս լուսեմ աղբերջան, վաղուց ես տան մեջ երեխու ձեն չեն լսվել, համասպուրս էլ շատ ուրախ է, աստված մեր խիղճը խղճած, մեզ մտ ոչ տղա պարքևեց, են արեքի զորավոր ուժին մերն եմ։ Ու թե կուզեք իմանաք, սրանից հետո երեխով ես կզբաղվեմ, Անահիտը թող տան ու գոմի գործերը անի։ Սևակի ընտանիքը գյուղում բավական հարգված եղել, որովհետև ընտանիքի անդամները որպես կանոն եղել են հոգևորականներ։ Պապու հայրը, Սողոմոնը, եղել է ամբողջ շրջանի գլխավոր քահանան։ Եվ Սևակը որպես բավական բանիմաց մեկը հայ քաղաքացիության վերաբերյալ ամեն դասից առաջ նյութեր է հավաքում, կոնսպեկտավորում, տալիս է ուսուցչին եւ ուսուցիչը կարդում է այդ նյութերը ամբողջ դասարանին։ Սևակը աշխատեց անխոնջ, հավանաբար քիչ քնեց, շատ աշխատեց։ Այդ աշխատասիրության տեր մարդը որտեղ էլ որ ծովել Չանախչյան կլիներ դա թե լորվա դսեղում լինելու էր մեծություն։ Եվ արդյունքում մենք ունեցանք մեր ամենա մտքային գրականությունը, ամենա ինտելեկտուալ գրականություն։ Սուսանա Բաբայանի հետ է լինում, որը նույնպես սովորում էր հայ բանասիրության ֆակուլտետում։ Սուսաննան ավելի սովոր էր Երևանյան կյանքին եւ այս առումով շատ օգնում է Սևակին գրական մշակութային միջավայրի մարդկանց հետ ծանոթացնում։ Արդյունքը եղավ նա, որ ուսանողական տարիներից սկսած Սևակը ազատորեն սկսեց տիրապետել թե գրափարին, թե միջին հայրենին, այդ լեզուներով ազատորեն եւ խոսում էր եւ գրում էր, ինչը հետագայում իր գրական գործունեության մեջ շատ վառ արտահայտվեց ամենատարբեր գիտական աշխատություններով։ Ինձ հետ լինի, թե առանց ինձ, իմ բալիկս կմեծանաս։ Իմ օգնությամբ, թե առանց ինձ, դու երբևէ կհասկանաս, թե ոնց պիտի ապրել կյանքում, թե ոնց պիտի նայել կյանքին, թե աշխարհում ինչն է էժան, թե աշխարհում ինչն է անգին։ Ինքս էլ խրատ կարդացողին ոչ հարգում եմ, ոչ անդուրժում։ Չէի ուզի, որ քո կյանքը հարթ կճուղու նման լիներ, դու մի անսիրասված ճամփով, գերադասիր ճամփաշինել։ Դու սիրո հետ միշտ հաշտ ապրիր, բայց խույս մի տա տառապանքից, նա սրբում է աչքը փոշուց, նա մաքրում է հոգին ժանգից, տառապանքից չեն մեռնում, չէ, այլ ավելի են պնդանում, ապաքինված սիրտը հետո գալիք ցավը հեշտ է դոնում։ Հպարտ եղիր, բայց ոչ գոռոզ, դատարկ մարդն է գոռոզանում, հայրդ խելոք ու տխմարին դրանով էր զանազանում։ Դու փոքր ես դեռ, դեռ չգիտես, թե ոնց պիտի կյանքին նայել, դու փոքր ես դեռ, երբ մեծանաս, դառնաս արդեն հասուն ջահել, խորհուրդներն իմ և հնացած և ավելորդ թվան գուցե, կյանքում այն ժամ էլ չլինեն նման բացեր, նման խոցեր, տա աստված, ես էլ կյանքում ուրիշ ոչինչ չեմ երազում, կույրը տղաս ինչպես գիտես երկու աչք է միայն ուզում, խորհուրդներն իմ թող հնանան, ծաղիկն է լոկ այդպես մեռնում, երբ ամռանը ծառի վրա հասուն միրգ է արդեն դառնում, հանուն գալիք վառ խարույկի, ես պատրաստ եմ այսօր ծխալ, հանուն վաղվա ճշմարտության, թող որ այսօր լինեմ ծխալ։ Սևակը շատ հիացած էր իր ուսուցչի առաջին հերթին գիտելիքների խորությամբ և իմացությամբ, և նաև նրա խստապահանջությամբ, որի արդյունքում էլ շարադրվում է կարծիքով Շապով Բագրատունին և վաղ վերածննդի հարցերը Հայաստանում գիտական աշխատությունը։ Լևոն Ախվերդյանը շատ ափսոսանքով ասում էր, Սևակը անընդհատ գալիս էր և խոսում թե այդ դիսերտացիան գրելու ընթացքում իր կատարած հերթական հայտնագործության մասին։ Ասում է, աշխատանքը դեռ անպատրաստ կամ կիսապատրաստ վիճակում մենք արդեն գրեթե բովանդակությունը գիտեինք։ 1951 թվականների ժամանակահատվածում աշխատել եմ բանաստեղծությունների ժողովածուի և հայկական սոցիալիստական գյուղի հետ գրականության ինստիտուտում դիսերտացիայի պաշտպանությունը կասեցրել են։ Հա, իսկոպես, չէ, տեղեկ չէ, բայց ինստիտուտը ղեկավարը կարծեմ փոխվեց, չէ, ակսորվեց, պատմական թեմատիկան այլևս արգելված է։ Աշխատանքը կավարտեմ հավանաբար ընթացիկ։ Երեք խոսում էին, թե գրողների տանը Մոսկվայից եկած հյուրերի մոտ սուր ելույթ է ունեցել, խոսել հայկական ազգային հարցերի շուրջ, թուրները չի եկել։ Չնայած գրեթե պատրաստ էին թեկնածուական աշխատանքը, սակայն գրողների միության հովանավորչությունը ստանալու դեպքում պատրաստ եմ որպես առաջին կուրսի ուսանող ուսումը շարունակել Մոսկվայի Գորկու անվան ինստիտուտում։
48 թվականին Ստալինյան ռեպրեսիոն նոր ալիք է բարձրանում եւ գրականության ինստիտուտի ասպիրանտներին, այն ասպիրանտներին, որոնք զբաղվում են հայ հին եւ միջնադարյան գրականությամբ, ստիպեցին թողնել իրենց աշխատությունները։ Չկա չարիք առանց բարիկի փիլիսոփայության այստեղ գործեց։ Հայաստանից մեկնած Պարույր Ղազարյանը 3.5 թե 4 տարի դասավանդեց համաշխարհային գրականություն։ Սա արդեն իսկ վկայում է այն վիթխարի իմացության մասին, որով ոշտված էր Պարույր Սևակը։ Ուշացած եմ Սեր պոեմը հիմնականում գրվել է Մոսկվայում, առաջին անգամ տպագրվել է ռուսերեն Նովի Միրամսագրում 1956 թվականին, հետագայում շատ հայտնի բանաստեղծ Եվգենի Եվտուշենկոյի թարգմանությամբ, հետագայում Եվտուշենկոն մի առիթով ասել է, որ ինքը թե մի քանի գրքի հեղինակ էր, 4 բանաստեղծական գրքույկ ուներ, բայց ասում է այդ թարգմանությամբ ես ավելի շատ հայտնի դարձա ռուս ընթերցողներին և սովետական, քան իմ գործերով։ Մաթեմատիկական ճշգրտությամբ մտածող այս խիզախ գիտնականը այնուամենայնիվ ռոմանտիկ երևույթ է։ Սիրտը զարմանալի տաք էր եւ բաբախը կողքին կենները միշտ լսել են Սևակին։ Սուտ խոստումով կապել ես ինձ, մանկան նման խապել ես ինձ ու չես տվել ոչինչ, ոչինչ։ Իսկ այն, ինչ որ ինձ ես տվել, արժանի չէր ոչ քեզ, ոչ ինձ։ Անկեղծ ասած, քո տվածից ես հոգնել եմ։ Ամենատարբեր խորության զգացմունքներ ունենալով այդ կանանց նկատմամբ, Սևակը իր բոլոր ուժգին սիրային զգացմունքները վերցնելով իրական կյանքից, անցկացնելով իր ներսում, դուրս է հանում որպես գրականություն արդեն ընդհանրացված տեսքով։ Արդեն շատ ուշ է, եթե թույլ կտաս քեզ ուղեկցեմ։ Քո սիրտը ներսից։ Ընդունիր, Յուրիթ, որ կդառնա տեր, բայց նաև ծառա։ Եվ թույլ տուր խոսել գրկելուց առաջ։ Հարվելուց առաջ թույլ տուր քեզ նայեմ մի փոքր հեռվից։ Շանակի, Սևակը իր սերը զուգորդելով, համատելով այդ Սողոմոնի և Սուլամիթայի սիրո հետ, ստեղծել է սիրո մի ամբողջ փիլիսոփայություն, բերկրանքի, վայելքի, դառնությունների բաժանման և իվերջո սիրո հավերժության գլխավոր գաղափարով, և գրված է ուղակի ասվածաշրջան երկերկոցի առերևույթ նմանակման սկզբունքով, բայց խորքում շատ ինքնուրույն գործ է և պարզվեց, որ ամեն ինչ իրական է, և ինքը այդ սիրահարց տղան է և սիրած աղջիկն էլ իսկապես գոյություն է ունեցել նախատիպը և նույն անունը։ Մարդիկ բանավիճել են Եղիշե Չարենցի մարդկային նկարագրի և գրականության արժեքների շուրջ։ Արփիկ ջան, Ալբերտի հետ եկել ենք Չարենցի ձեռագրերը կարդալու։ Գործը միշտ է թվաստի։ Բազելյան տոհմի փայլուն արու է, ես թե ինչ տոհմից են։ Սրանք երեք են առանձնացրել։ Գնացածի համեմատ ավելի ինքերնելի են, բայց մեկնաբանելու կարիք կա։ Մեր ռապսոդներն էին նախ նրանք, կողթան չքնաղ երգիչները։ Ում անվանեմ ես ապա, եթե ոչ քեզ, միակդ, մեծը Նարեկ։ Նրանք ուշուշ են գալիս, բայց ոչ ուշացած։ Ծնվում են նրանք ճիշտ ժամանակին, և ժամանակից առաջ են ընկնում, դրա համար էլ չեն ներում նրանց։ Եվ ինձ լսելով, կարող են ասել, գժվել է, ինչ է։ Իսկ ես էլ կասեմ, այո, գժվել եմ, ինչու չգժվել, իսկ գժվելով չեն սիրում և ատում։ Կյանքի վերջին շրջանում Սևակը որոշեց տուն կառուցել, նոր տուն կառուցել գյուղում, որը շատ-շատ ջանք խլեց նրանից, ասում են ժամանակակիցները, միջոցներ, ժամանակ շատ հոգնում էր այդ աշխատանքները անելիս, բայց նաև սիրով անում էր։ Այստեղ էլ բեսեդկան է լինելու։ Տղերքը վաղը պիտի գան կամ աղքը սարքենք, վրայով վաղերքներ պիտի բարձրանան մինչև վերև։ Մյուս համար Նարդին անպայման այստեղ են խաղալու։ Էն էլ Վահագը,
Էլի խնձորից առի հետ երկխոսության մեջ եմ մտել։ Տևում է մոտ 6-7 տարի, մինչև 60-ականների կեսեր, այն էլ հիմնական մասը տան, իսկ ներտնային գործեր անում է մինչև կյանքի վերջ և դեռևս էլի անավարտ է մնում։ Բայց իր երազանքին, այսպես ասած, այնուամենայնիվ հասնում է։ Պարույր, ասում եմ, այս խնձորների տեսակից ինձ պիտի տաս։ Չէ, աղբեր, դրանք ինձ հաջողություն չբերին։ Կյանքս, հոգիս ամբողջ ալեկոծում է։ Հենց այս տարի կարնանն էր, նստած աշխատում եմ, պատուանից աչքս դուրս գցեմ, տեսնեմ ամբողջը ծաղկած, ջերմակ, ջերմակ, ու հանկարծ սիրտս չմլվեց։ Դրիչի տակից իրար հետևից դուրս էին թռչում։ Խնձորի այգին այգի չէ կարծես, այլ մի բացօթյա դիահերձարան։ Լսի, հերիք համիրքը դատարկ բաներով լսնես։ Դե ասա չես ուզում տաս ու վերջ, էլի։ Ոչինչ, մենք էլ կգանք, հոգիդ կհանենք, այստեղ կուտենք բերքը։ Ուր է, թե հոգիս առնոգը դուք լինեիք։ Անլրելի զանգակատուն պոեմի հրատարակությունը շատ մեծ իրարանցում ունեցավ մեր հանրության մեջ, որովհետև բացի Կոմիտասից Սևակը խոսում էր նաև մի թեմայի շուրջ, որի մասին սովետական տարիներին ընդունված չէր խոսել։ Պոեմի մեծ փառքը հնարավորություն տվեց, որ անընդհատ այս կամ այն չափով խոսեն նաև ցեղասպանության թեմայից։ Մեր հանրապետության ղեկավար Քոչինյանի և ժամանակի հայտնի մտավորականների այդ թիմի և Սևակի նախաձեռնությամբ միտք եղավ մեծ հուշահամալիր կառուցել։ Հնարավորություն եղավ ի վերջո 1965-ին առաջին անգամ պետական մակարդակով ցեղասպանության զոհերի հիշատակը հարգել։ Խորհրդային միջոցառումներում աշակերտները, ուսուցիչները, գիտակները անլրելի զանգակատուն էին արտասանում, իրենք էլ չնկատելով, թե ինչպես են մարդկանց մեջ արթնացնում արդեն զուտ հայկական հայրենասիրության զգացողություններ։ Դու որ սխալվել, սակայն չես ստել, կորցրել ես հաճախ, բայց նորից գտել, դու որ սայթակել ու վայր ես ընկել, ընկել ես, սակայն երբեք չես ծնկել, այլ մագլցել ես կատարից կատար, ելել ես անվերջ, բարձրացել ես վեր, քո ահեղ դարից առնելով թևեր, ելել ես, որ ողջ աշխարհը տեսնես, որ անօրինակ քո դարը տեսնես, բոլոր կերպերով դու նրան զգաս, շահածով խնդաս, կորուստը սկաս, ելել ես իբրև նրան մունետիկ, որ նրա հեռուն զգաս քեզ մոտիկ, որ ճշմարտության ափերը տեսնես, ծպտված ծտի խափելը տեսնես, որ չվախենաս, որ չվարանես, անարդարության դեմքը խարանես։ Ահա թե ինչու դու այսքան տարի, դու որ հարազատ ծնունդն ես, տարի քայլում ես անդուր, առաջ ընթանում, քայլում ես այսպես ծանր ու վիթխարի, ասես աշխարհն ես շալակած տանը։ Մարդ կա, աշխարհն ես շալակած տանում, մարդ կա, ելել է շալակն աշխարհի։ Գտասիրտ եղեք, եղեք ողորմած, մարդու նկատմամբ մարդ եղեք, մարդիկ։